Արգելի գործընկերներ օրակարգային 22-րդ հարցով ձեր քննարկմանը ներկայացվում է Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքի նախագիծը։ Մինչև նախագծի մի քանի դրույթներին անդրադառնալը հարկ եմ համարում մի քանի կարևոր շեշտադրումներ անել։ Շեշտադրումներից առաջինը հետևյալն է։ Ի պաշտոն է առաջին իսկ օրերից, երբ նշանակվել է մարտահրավերության նախարարի պաշտոնում, անընդհատ բնականաբար դատական համակարգի հետ կապված ինչ դժգոհություն էլ, որ մեր քաղաքացիների մոտ առկա եղել է, դրանք ուղված են եղել արտահրավերության նախարարին։ Միշտ էլ առիթ եմ ունեցել տարբեր ձևաչափերում կրկնելու, որ արտահրավերության նախարարը շատ սահմանափակ լիազորություններ ունի ընդհանրապես դատական իշխանության ուրեմն վրա որևէ ազդեցության տեսանկյունից, և դա համարում եմ ճիշտ, դա համարում եմ այս տարիների ընթացքում մեր ձեռքբերումներից մեկը որպես արտաքին, այսպես ասենք, ազդեցության լծակ, բայց միևնույն ժամանակ այն սահմանափակ լծակներից մեկը, որը կա, դա օրենսդրական նախաձեռնությունների ճանապարհով առկա խնդիրներին լուծումներ տալն է, որոնք թույլ կտան մեզ ինստիտուցիոնալ առումով ըստեղության բարեփոխել համակարգը։ Դեռևս կառավարության ծրագրում և նաև վարչապետի 100-օրվա ամփոփման ժամանակ մենք ներկայացրել էինք դատական համակարգի վերաբերյալ մեր դիրքորոշումը կամ աղտորոշումը, եթե կարելի այդպես արտահայտվել, և դա այն էր, որ դատական համակարգը սկզբունքորեն տարբեր գնահատումների համաձայն ունի ցածր վարկանիշ, որը պայմանավորված է ոչ միասնական դատական պրակտիկայով, նաև դատական համակարգում կոռուպցիայի վերաբերյալ տարածված պատկերացումներով, դատավորների անկախության ոչ բավարար մակարդակով, գործերի քննության ողջամիտ ժամկետներում քննության պահանջների շեղումներով և այլն։ Եվ այս առումով ես ուզում եմ այս պահին կարևորել այն նախագիծը, որը ներկայացնում ենք ձեր դատին, և ասել այն փոփոխությունները, որոնք մենք առաջարկում ենք դատական օրենսգրքով տարածված այս մի շարք խնդիրներին լուծումներ տալու համար։ Առաջինը՝ դատավորների անկախությանը վերաբերող մեր կարգավորումները, ընդ որում խոսքը վերաբերում է դատավորների թե արտաքին և թե ներքին անկախությանը և թե դրանց երաշխիքներին։ Նախասեմ, որ Հայաստանի Հանրապետության նոր սահմանադրությունը ինքը դրեց անկախության այդ հիմքերը։ Դրանցից առաջինը բարձրագույն դատական խորհրդի ձևավորումներ, դրա ձևավորման կարգը, լիազորությունները, անդամները։ Բարձրագույն դատական խորհուրդ, որի տարբերություն այսօրվա գործող արդարադատության խորհրդի, դատավորները, որում մեծամասնություն չեն կազմում, այնտեղ ներկայացված են հավասար քանակությամբ 5 թվով դատավորներ և ոչ դատավոր անդամներ, ընդ որում նրանք ընտրվում են ազգային ժողովի կողմից ձայների 3/5 մեծամասնությամբ։ Այս առումով դատական օրենսգիրքը գնացել է դատական բարձրագույն դատական խորհրդի որպես իշխանության, դատական իշխանության անկախության երաշխավորի լիազորությունների հստակ սահմանմամբ։ Մասնավորապես նշվել է, որ բարձրագույն դատական խորհուրդը կարող է քննարկել ցանկացած հարց, որը վերաբերում է դատավորի անկախությանը և նրա անկախությանը վտանգող որևէ խնդրի կամ հարցադրման, և այդ առումով առաջարկություն ներկայացնի ցանկացած պետական մարմնի։ Առավել կարևորում եմ դատավորների ներքին անկախության ուրեմն երաշխիքների հարցը, և պիտի ասեմ, որ որևէ մեկի համար թերևս այսօր գաղտնիք չէ, որ դատարանների նախագահները ունեն որոշակի ազդեցություն դատավորների վրա, և դա պայմանավորված է այն լիազորություններով, որոնք նրանց այսօր վերապահված է դատական օրենսգրքով կամ համապատասխան օրենքներով։ Մի քանի քայլեր ենք կատարել այս ուղղությամբ, որոնք ցանկանում եմ ներկայացնել ձեր դատին։ Առաջինը՝ Վճռաբեկ դատարանի նախագահը այլևս իրավունք չունի հարուցել կարգապահական վարույթ Վճռաբեկ դատարանի պալատի դատավորի նկատմամբ։ Երկրորդ՝ դատարանների նախագահները չեն կարողանալու ընտրվել բարձրագույն դատական խորհրդի անդամի պաշտոնում։ Դատարանների նախագահները չեն կարող ընտրվել դատավորների ընդհանուր հանձնաժողովների, դատավորների ընդհանուր ժողովի հանձնաժողովների կազմում, դա էթիկայի հանձնաժողովն է, դա գնահատման և ուսումնական հանձնաժողովն է և այլն։ Դատարանների նախագահների խորհուրդը որպես դեֆակտո դատական համակարգի համար պարտադիր որոշում ներկայացնող մարմին այլևս գոյություն ունենալ գոյություն չի ունենալու։ Եվ Վճռաբեկ դատարանի նախագահը չի հանդիսանալու բոլոր դատարաններին սպասարկող կառույցի հիմնադրի անունից հանդես եկող պաշտոնատարանց։ Դատավորների անկախությանը վերաբերող մեր հաջորդ կարգավորումը վերաբերում է հետևյալին. դատավորների գնահատման և առաջխաղացման օբյեկտիվ գործընթացին։ Մենք նախագծով նախատեսել ենք, որ դատավորները առաջխաղացման ենթակա դատավորների թեկնածուների ցուցակում կարող են ընդգրկվել այն դատավորները, որոնք քանակական և որակական ցուցանիշների հիման վրա ստացել են օբյեկտիվ գնահատման հիման վրա ստացել են բարձր գնահատական։ Ինչպես ենք ապահովելու այդ գնահատումը։ Այստեղ ուզում եմ
Մի անգամից առաջ անցել եմ ասել, որ մի քանի օր հետո մենք կստորագրենք մեր միջազգային գործընկերների հետ համապատասխան համաձայնագիրը, որը նաև կառավարության ծրագրով է նախատեսված այն, ինչի մասին ես խոսում եմ, հոսքը վերաբերում է էլեկտրոնային ավտոմատ գնահատման համակարգի ներդրմանը, երբ որևէ միջամտություն չի լինելու քանակական ու որակական ցուցանիշների գնահատման առումով, երբ ամբողջը լինելու է ավտոմատացված և այդ գնահատման հիման վրա են դատավորները ընդգրկվելու համապատասխան ցուցակներում։ Սա որևէ ոչ իրավաչափ արտաքին միջամտություն բացառելու եմ։ Հաջորդ հարցը, որին ուզում եմ անդրադառնալ, եւ սա մեր քաղաքացիների կողմից հսկայական դժգոհությունների առիթ եւ պատճառ է, խոսքը վերաբերում է տևական ժամանակով երկարատև գործերի քննությանը, գործեր կան, որոնք քննվում են ամիսներով կամ տարիներով, եւ այս առումով մենք մի քանի քայլեր ենք կատարել։ Առաջինը դրանցից վերաբերում է, որը դատական օրենսգրքով ենք նախատեսել, վերաբերում է նրան, որ այսօր այդ ծանրաբեռնվածության արդյունքում մի քանի գործերի հետ կապված ազատության իրավունք, անձնական կյանքի անձեռնմխելիության իրավունք, բնակարանի անձեռնմխելիության իրավունք, այսինքն միջդատական վարույթի գործերը, հսկայական ծանրաբեռնվածություն կա և քննվում են ոչ միայն քրեական գործերով դատավորների կողմից, այլ նաև, ինչը սկզբունքորեն անընդունելի է, նաև քաղաքացիական գործեր քննող դատավորների կողմից։ Այստեղ կան և օբյեկտիվ, և սուբյեկտիվ պատճառներ, հիմնարավելապես օբյեկտիվ, որովհետև դատավորների քանակը բավարար չէ։ Դրա համար մենք նախատեսում ենք այս միջդատական վարույթի գործերով մասնագիտացված դատավորների առկայություն, որոնք կքննեն այդպիսի գործերը և կհանգեցնի սա դատական իշխանության որոշակի, ուրեմն դատավորների բեռնաթափման։ Մի կարևոր հարցի էլ եմ ուզում անդրադառնալ և թերևս ամփոփել, հարցը վերաբերում է հետևյալին։ Մենք սահմանել ենք հստակ սահմանադրական օրենքի մակարդակով դատավորի պաշտոն զբաղեցնող անձի վարքագծի նախ ընդհանուր կանոնները։ Տարանջատում ենք մցրել ի պաշտոն է գործերից դատավորի վարքագծի կանոնների և նաև դատական գործունեություն, ոչ դատական գործունեություն իրականացնելիս դատավորի վարքագծի կանոնների միջև։ Բանն այն է, որ այսօր էլ կա դատական օրենսգրքով սահմանված այնպիսի, ուրեմն, ըստեյության վարքագծի կանոն, որը խոսում է այն մասին, որ եթե օրինակ դատավորը ոչ ֆորմալ թեկուս, ինչ-որ մի միջավայրում պաշտոնատար անձի հետ է շփվում կամ շփվել է գործի կողմերից որևէ մեկի, ուրեմն, հետ կամ նրանց հարազատների հետ որևէ շփում է ունեցել, ինքը կամ այլ կերպ ասած, ինչպես օրենքի եզրույթն է, ընդդիմադիրազերծ կեցվածք ինքը պիտի ունենա, ընդդիմազերծ կեցվածք պիտի ունենա, և այս կեցվածքի խախտումը պիտի հանգեցնի պատասխանատվության, թվում է մանրուք է, բայց իրականում հսկայական նշանակություն ունի անաչառության հետ կապված դատավորի, նա պարտավոր է այդ մասին հայտնել գործի կողմերին, սա մենք սահմանել ենք դատական օրենսգրքով, և հակառակ դեպքում կարող է վրա հասնել էթիկայի խախտում և կարգապահական պատասխանատվության հարցերի քննարկումը։ Թերևս սրանք էին այն հիմնական կետերը, որոնք ես հակիրճ փորձեցի ներկայացնել։ Հարգելի գործընկերներ, բնական է, որ այսպիսի նախագիծը չի կարող, այս նախագծի վերաբերյալ չեն կարող չլինել տարբեր կարծիքներ։ Եվ բնականաբար այդպիսի կարծիքներ առկա են նաև դատական իշխանության կողմից։ Դա է պատճառը, որ մենք որոշել ենք և կա արդեն պայմանավորվածություն, որ այս նախագիծը ուղարկվելու է Վենետիկի հանձնաժողով միջազգային փորձակնության, որոնք մեզ կտան օբյեկտիվ պատկեր և օբյեկտիվ եզրակացություն, որքանով է համապատասխանում մեր կարգավորումները միջազգային ընդունված չափանիշներին։ Եվ դրանից հետո նոր միայն կլինի այս նախագծի ամփոփում և ազգային ժողովում քննարկում, այսինքն նախագիծը դեռևս քննարկումն ի փուլ պիտի անցնի։ Խնդրում եմ հաստատել։ Շատ լավ։ Հարցեր, առարկություններ։ Խնդրեմ։ Պարոն վարչապետ, իրոք շատ կարևոր գույն փաստաթուղթ է, և հաշվի առնելով, որ մենք ենք ստացել փաստաթղթի վերաբերյալ տարբեր մեկնաբանություններ և կարծիքներ, ես կառաջարկեի միգուցե մինչև Վենետիկի հանձնաժողովը ուղարկել, այնուամենայնիվ մի երկու շաբաթվա ընթացքում փորձենք մեկ անգամ ևս իմի բերել բոլոր այդ կարծիքները և առաջարկությունները, որից հետո նոր ամփոփ տեսքով ուղարկենք Վենետիկի հանձնաժողով, որպեսզի տարաձայնություններ գոնե մենք ներսում չունենանք մինչև այնտեղ ուղարկել։ Շնորհակալ եմ։ Շատ լավ։ Կարծում եմ մինչև այս տարաձայնությունները չեն վերանա երկու շաբաթվա ընթացքում, բայց երկու շաբաթ հաշվի առնելով սկզբունքային առարկությունները տարբեր, այսպես էս հարցի վերաբերյալ, այո, չեն վերանալու, բայց կփորձենք նաև շոտկել մինչև Վենետիկ ուղղակի։ Շատ լավ, ուրիշ հարցեր, առարկություններ չկան։ Շնորհակալություն։